ձերբակալել ենք Լռություն։ Չի։ Ժողովուրդ ջան, հանգիստ, հանգիստ։ Կգաք ստեղ կարտահայտվեք, հանգիստ։ Տիկին Գրիգ։ Հիմա դուք կալանավորել եք մի քանի ամիս առաջ էլ նույն հոդվածով նույն մարդկանց կալանավորել եք։ Հետո գիտեք դատարանը ինչ որոշեց այդ հոդվածի հետ կապված։ Առաջին ատյանը անմեղ ճանաչեց այդ մարդկանց։ Գիտեք, ես չեմ ողջունում վիրավորական խոսքը, հայհոյանք առավել ևս, չգիտեմ էլ անգամ ինչ են ասել, բայց ես խորը կասկածներ ունեմ, Նիկոլ Փաշինյան, որ ձեզնից ավելի վատ բառապաշար են օգտագործել։ Խորը կասկածներ ունեմ, անկեղծ եմ ասում։ Ու չգիտեմ ինչի, մենք չենք տեսնում, որ ԱԱԾ-ն գալիս է ձեզ տենց կռացրած տանում է։ Մենք չենք տեսնում, որ մարդասպաններին ԱԱԾ-ի հատուկ հակաահաբեկչական ջոկատը գալիս տենց կռացրած տանում է, բայց ընդդիմադիրներին, խնդրեմ, վեհարան է պետք մտնել։ ԱԱԾ-ի բանը, ջոկատը ինչի համար ահաբեկչության դեմ պայքարի սև, կարմիր բոլոր բերետավորները։ Ես ուզում եմ խոսեմ Հայաստանում պատասխանատվության կամ իրականում անպատասխանատվության իրական վիճակից։ Մի քանի օր հետո լսումներ եք դրել, վերնագիրը կարծեմ մարտի 1-ի քաղաքական պատասխանատվությունը։ Լավ եք արել։ Իրականում ես կարծում եմ, որ մարտի 1-ի քաղաքական պատասխանատուներին մենք պիտի գտնենք։ Այո, ես այդ ես ձեզ հարց ունեմ, ինչի միջև հիմա մարտի 1-ի սպանությունները այդպես էլ չեք բացահայտել։ Ասում են քննության ընթացքում ամենակարևորը, որ ինքդ քո հետքի վրա չբանանես, դուրս գաս։ Մարտի 1-ի քաղաքական պատասխանատուներին էլ պիտի գտնեք, ընդհանրապես։